Բարև, սիրելի քույրեր, եղբայրներ, շատ ուրախ ենք այս պահի համար և այս օրերի համար, որ մեր ժողովուրդը ուրախ օրեր է անցկացնում, տա Աստված, որ շատ ուրախությունների և հաղթանակների սկիզբ լինի, ամեն։ Այսօրվա մեր խոսքը գտնված է Կողոսացիս 3-րդ գլուխ և Գաղատացիս 3-րդ գլուխի վրա։ Ուրեմն, առաջին համար ես կարծում եմ Գաղատացիս 3-րդ գլխից, որ ասում եմ 3:27 հասմուկ, ասենզի ամենքդ, որ Քրիստոսում ամկրտվեցավ, Քրիստոսին հակած եք։ Տեսնենք ես հակնելը ինչ է նշանակում։ Ասում ենք Կողոսացիս 3-րդ գլուխ, 3-րդ գլխի մեջ, ուրեմն այսպես ասում Աստուծո խոսքը. Հանեցեք հին մարդը իր գործերովը և հագեք նոր մարդը։ Այս նշանակում է, որ հին մարդը մեզանից հեռացնենք և նոր մարդը հագնենք։ Այն հին շորերը, որ մեղքի պատճառով կեղտոտել են, հանում ենք հին մարդը, մոռանում ենք, քալում ենք և մկրտությամբ հագնում ենք նոր մարդը, Հիսուսին ենք հագնում։ Այս 3 անգամ Կողոսացիս 3-րդ գլխի մեջ այսպես շեշտված է, ես կարդամ. Ուրեմն սպանեցեք ձեր անդամները, որ երկրի վրա են խորնգություն, բղծություն, կիրք, չար ցանկություն և ագահություն, որ կրապաշտություն է, որոնց համար Աստուծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա, որոնց մեջ դուք էլ մի ժամանակ գնացել էիք, երբ որ կենդանի էիք նրանում, բայց հիմա դուք էլ դեն դրեք այն ամենը, բարկությունը, սրբությունը, չարությունը, հայրությունը, ամոթալի ոսկերը ձեր բերանիցը, սուտ մի խոսի իրար հետ, հանեցեք հին մարդը իր գործերովը։ Ուրեմն ամեն կիրծ բաները, չար բաները, մեղքի գործերը, որ նախկինում կատարել ենք, պիտի հանենք, ինչպես մենք ըզգեստ հանում ենք, ու մկրտությունով մենք հավտում ենք Քրիստոսին, և այդ նոր մարդը ինչպիսին պիտի լինի, այդ շորը, որ մենք հավտում ենք, ինչ է։ Ասում եմ, եթե հագեք նոր մարդը, որ նորոգված է գիտությունով իր ստեղծողի պատկերի պես, ուր ոչ նույն կա, ոչ հրեա, ոչ թմբատություն, ոչ անթմբատություն, խույժ, դուժ, սկուտացի, ծառա, ազատ, այս Քրիստոսն է ամենը և ամենի մեջ։ Այս առաջինը բացատրումն է, երկրորդը, ուրեմն հագեք ինչպես Աստծուն դրվածներ, սուրբեր ու սիրելիներ, ողորմածասիրտ, գտածություն, խաղցություն, խոնարհություն, հեզություն, երկայնամտություն, իրար համբերելով և իրար ներելով։ Եթե մեկը մյուսի դեմ հրտունջ ունենա, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, այնպես էլ դուք, և այս ամենի վրա հագեք սերը, այս 3-րդն է, որ սերը 3-րդ մասնը, որ պիտի հագնեն, որ կատարելության կապն է և Աստուծո խաղաղությունը իշխեր ձեր սրտերում, որի մեջ էլ կանչվեցաք մեկ մարմնով, և գոհացող եղեք Քրիստոսի խոսքը բնակվի ձեր մարմնում, առատապես ամեն իմաստությունով իրար սովորեցրեք, խրատեսեք սաղմոսներով, օրհնություններով, ոգևոր երկերով ու շնորհքով, օրհնեցեք Տերոջը ձեր սրտերումը, և ամեն ինչ, որ էլ անեք խոսքով կամ գործով, ամենը Տեր Հիսուսի անունով արեք, գողություն տալով Աստծուն և Օրը նրա ձեռովը։ Բարի Տերոջը, ուրեմն ասում է, հին մարդը ամեն իրապահպանություններով, մեղքերով անեք և նորը հագնեք, իսկպես հին մարդը մեղքի մեջ է, մկրտվում է, մեռնում է այդ մեղքի մարմինը և նոր ինչպես մկրտությունից դուրս են գալիս, այսինքն նոր մարդն են աշխարհ գալիս, մենք մեռնում ենք և նոր կյանք ենք ստանում Հիսուսի մեջ, ուրեմն հին մարդը հին շորերով տալում ենք և նոր մարդը հագնում ենք Քրիստոսին, որ նոր ազգեստներ, մաքուր ազգեստներ է։ Եվ կարող ենք պատկերացնենք ինչպեսին, օրինակ, երբ որ մարդը լողանում է, պարզ ամենը մաքուր նոր շորերը հագնում, գուլբար, ես ինչ ասում, բլուզ, տապատ, և ասում եմ ամենի վրա սերը, որ գոտու նման է, ամենը միացնում է իրան, պատկերացրեք այն ժամանակ ամենը սենց լայն երկար հագուստներ են հագնում, չէ, ու այդ գոտին, որ կապում են արդեն ամեն ինչ տեղն է ընկնում, սենց սիրուն տեսք էր ստանում, ուզում ասում որ ամեն ինչ, որ Քրիստոսից մեր մեջ կա և մեր վրա է, սերն է, որ ամեն ինչը կատարելացնում է և իր տեղն է դնում,
ամեն առաքելություն, սեր, խաղություն, ամենը Աստու մեջ կա, բայց երբ որ այդ ամենի վրա Աստու սերն է գալիս, ամեն ինչը ամրանում է մեր մեջ, իր տեղն անում և կարողանում ենք այդ գործադրել։ Ուրեմն, ասեն, Գալատացի 3-րդ գլուխը ասում է, ամենքս, որ Քրիստոսով մկրտվեցան, նրանք հակած ենք։ Մենք հակվում ենք Քրիստոսին, մկրտվում ենք, բայց այդ հին մարդը պիտի մոռանա։ Որոշ բաներ կա, որ այդ սովորության պես մեր մեջ կա, մենք պիտի ընդանանք այդ մեր նոր կյանքի, նոր ձևին սովորենք, նոր մարդին սովորենք, այդ մեր ներսի մարդին պիտի աճեցնենք։ Քրիստոս մեր մեջ ծնվում է, բայց մանուկ Հիսուսը, պիտի այնքան իրեն աճեցնենք, որ մինչև կատարյալ մարդ դառնա մեր մեջ։ Այս ազատությունը, այս մեղքի ազատությունը ինչից է գալիս, ասում է մենք մեղքի մեջ մեռնում ենք, Աստու մեջ ծնվում ենք, նոր մարդը, ով ինչին, որ ծառայում է նրա գերինը, չէ, մենք եթե մեղքին ենք ծառայում, մեղքի գերին ենք, ու եթե հավատում ենք Աստուն, մկրտվում ենք և նոր կյանք ենք ստանում, այդ նշանակում է, որ մենք գերությունից վերադարձել ենք, ճիշտ է, մենք գերությունից վերադարձել ենք և այդ ազատությունը ասում է, որ Տեր Հիսուսն է մեզ տալիս, ասում է, եթե Ռոմանի 8-րդ գլխի մեջ, ասում է, եթե դուք որդուն ճանաչեք, ճշմարտությունը ճանաչեք, ճշմարտությունը ձեզ կազատի, կամ ասում է, եթե որդին ձեզ ազատի, իրավիվոր ազատ կլինեք, ուրեմն ամեն էլ մեր ազատությունը, գերությունից ազատվելը Հիսուսի ձեռամբ է լինում։ Այս մերդը պատմություն պատմել, ուրեմն մենք Պարսկաստանում Իրան-Իրաք պատերազմը լսել է, չէ, ուրեմն գերիներ են փոխանակում կռվի վերջում, ու այդ գերիները, որ գալիս են, պարզ է, հենց այդպես ուղղակի չեն գնում իրանց տները, չէ, որտեղ գերության մեջ են էլ է, սրանց միար ժամանակ, չգիտեմ, մի ամեն շաբաթ կամ քանի օր ջոկ պահում են, ընդ իրանց քննում են, որ հանկարծ իրանց մեջ վիրուսի, բակտերիայի բանի չլինի, որ փոխանցի երկրի մեջը, շորներն են փոխում, այդ գերության հագուստները թալում են և մաքուր նոր հագուստով իրանց ուղարկում են տուն, չէ, ուրեմն մենք էլ այդպես, երբ որ մեղքից զզվում ենք, այդ գերությունից դուրս ենք գալի, մենք չենք կարող, որ նույն ազգեստով մնանք Քրիստոսի մեջ, պիտի հինը թալենք և նորը հագնենք, կարևորն է դա, որ պիտի մենք հրաժարվենք հնից, թե կուզ մենք մի գուցե չկարողանանք մի անգամից ձեր բազատվենք, բայց կարևորն է դա, որ ցանկությունը մեր մեջ լինի, ինչպես մեր դասարանում տարբեր տեսակի աշակերտներ կան, աշակերտները ամեն գերազանցիկ չեն, բայց ուշչիչը նրան է կարևորություն տալիս, որ ամեն մի աշակերտ իր ուշիչը աշխատանք տանի, ճիշտ է, այդ է կարևոր, մենք են, երբ որ ազատվում ենք, մի անգամից այնպես չի, որ այսպես, ասենք մեր տեսենք ակնթարթում ազատվում ենք մեր սովորություններից ու մեղքերից, պիտի հոգևոր կյանքի մեջ աճենք, մեծանանք և Քրիստոս մեր մեջ աճի և մեզ զորությունը տալիս Սուրբ Հոգու միջոցով, որ մենք կարողանանք ձերբազատվենք մեր տկարություններից։ Այստեղ մեր ուժը, մեր մղիչ ուժը, մեր ասենք մեր մոտորը, այնենց ամեն գործիք մեր մոտոր ունի, չէ, մեր մղիչ ուժը Սուրբ Հոգին է, ինչպես որ նոր կարդացենք, Աստված ասում է, որ մնացեք Երուսաղեմում չբերի զորություն հագնեք։ Ուրեմն մենք կարիք ունենք Սուրբ Հոգուն, որպեսզի կարողանանք հաղթանակով կյանք ապրենք։ Մեր Հիսուսը վերջի խոսքը ամենակարևորն է ասում, չէ, ասում է, որ մնացել մինչև վերից զորություն հատնել։ Ուրեմն Սուրբ Հոգու ստանալը շատ կարևոր է, մենք որ մտածում ենք Աստու Հոգին գալիս է մեր մեջ, մենք արդեն Աստու զավակներն ենք, բայց այդ պիտի շարունակվի, այսինքն պիտի միշտ նորոգվենք Սուրբ Հոգով, լցվենք Աստու խոսքով, աղոթքով և խնդրենք Աստուց, ինչպես որ գրված ասում է, միթե որդին եթե ձուկ ուզի իրան ոց կտա, եթե Սուրբ Հոգին ուզենաք Աստված ձեզ կպարգևի, այս շատ կարևոր բան է, որ միգուցե այս օրերին մենք մի քիչ այնենց լուրջ չենք վերաբերվում, մտածում ենք դե հավատում ենք, դե մկրտված ենք, դե եկեղեցի ենք երդում, այդ բավական չի, դրանք ամեն ճիշտ է, պիտի կատարենք, բայց Հոգու նորոգությունը մեծ դեր է խաղում, որպեսզի մենք կենթանի մնանք Աստու մեջ։
Լիսուսը եկեղեցու գլուխն է, եկեղեցին դրա մարմինը, չէ, բայց պիտի Սուրբ Հոգին շրջում է եւ այդ կապը պահում, ասում է մնացեք ինձանում, որ ես ձեզանում, չէ, ասում է ես որդատումն եմ, դուք ինձ ուղերն եք, եթե իմ մեջ չմնա, կտուք չէ կարող բերել, ուրեմն մենք էլ նույնն է, ուրեմն Հիսուսը գլուխն է մեր մարմինները, ուրեմն մենք մարմին մասերն են, չէ, այն ժամանակ մարմին ճիշտ աշխատի, որ Սուրբ Հոգին եկեղեցու մեջ է, եւ մենք էլ իրա մեջ լինենք, այսինքն Աստու մարմնի մեջ լինենք, այդ Աստու Սուրբ Հոգին մեր մեջ մեզի բացացում է մեզ, տեղը, մեր մեղքերը, մեր կարիքները եւ մեզի պահում է եկեղեցու մեջ եւ ամեն անդամ իրա գործն ունի, չէ, եւ օգտագործում է Աստված մեզի մեր քույրերին, եղբայրերին եկեղեցուն օգտակար լինենք։ Դա շատ կարեւոր բան է, որ պիտի ամեն մեկս իմանանք, որ մենք այս մոմենտին պատկերացրեք, որոշներին ասում են, դե լավ է, մենք քրիստոնյա ենք, մեր հայրերը իմանում ենք ինչ են ելել, մենք առաջին քրիստոնյան ենք ելել, մեր հայրերը այս են արել, այն են արել, հա, բայց մենք ինչ ենք անում, մեր հայրերը շատ ամենը ճիշտ է, շատ պարծանալու տեղ ունենք, առաջի ազգն ենք ելել, քրիստոսին ընդունել ենք, մեր եկեղեցին բաց թանգարանը երկնքի տարբեր եկեղեցիններ, անհասանելի տեղերը մեր հայրերը, բերդերը, սարքե եկեղեցիններ, ամրոցներ, որ իսկապես մարդ մտածում է այն ժամանակ ո՞նց են արել այս բաները, այդ հավատքի զորությունն է, որ ժայռերը փորել են եւ մեջը եկեղեցի են սարքել, այսօր մենք ինչ ենք անում, այսօր մենք պետք չունենք այդ ժայռերը փորենք, այսօր եկեղեցու պարտականությունն է նա, որ Սուրբ Հոգով լցվի, զորանա եւ մարդկանց քարեղեն սրտերը փորի, որպես Աստու բնակարան դառնա, ամեն, այսօր մարդկանց սրտերը շատերին ցավով քարացած է եւ մենք կարիք ունենք Սուրբ Հոգու զորությանը, եթե մենք իսկական մեր հայրերի ժառանգներն ենք, որպեսզի ոչ թե քարերը փորենք, այլ ազդենք մարդկանց քարեղեն սրտերին, այդ է այսօրվա եկեղեցու առաքելությունը, մենք մեզանով ոչինչ չենք կարողանալ, Տեր Հիսուսն ասել ինձանից ոչ բան չենք կարողանալ, այսօր պետք է լուրջ մոտենանք Սուրբ Հոգու եւ նրա գործը մեր մեջ եւ մեր եկեղեցու մեջ, ամենակարևորը դա է սիրելիներ, այս օրերին հատկապես։ Մի հատ բան էլ, որ շատ կարևոր է, նախքան ուրիշ բանի ասեմ, ուրեմն մենք գերության շորը հանում ենք եւ ազատության շորն ենք հատում, չէ՞, շատ կարևոր է, մենք մեզ չխափենք, սիրելիներս, որոշներին ձեռը տալիս, որ հավատացյալ ձևանան, բայց իրականում իրանց սրտերում Քրիստոս չկա, պետք է շատ զգուշանանք, այսօր ամենակարևոր վտաններից եկեղեցու համար հենց դա է, դրանք են, որ շեղում են եկեղեցին, որ իրականում Քրիստոսին չեն, բայց այդպես են ձևացնում, ինչու, որովհետև իրանց համար այդ է ձեռ տալիս, ճիշտ որ օրինակ պատկերացրեք մեկը, որ կեղտոտ շորերով, ինքը կեղտոտ, նո մաքուր շոր հատնի ձևացնի թե մաքուրը, բայց եկեղեցին պիտի զգուշանա, որովհետև եթե նման մարդու մոտ կանգնենք, ինչպես որ հոտ կգա, չէ, մենք էլ պիտի զգուշանանք, երբեմն տեսնում ենք որոշները խոսքով շատ հավատացյալ են ու քրիստոնյա, բայց պիտի տեսնենք իրանց գործն ինչ է, պիտի զգուշանանք, որ իսկականից ումին են կնտրում մեզ հետ քայլի, մեզ հետ նստի, մեր հետ վեր կենա, մեր տուն գա, բարեկամություն անի, հարս դառնա, փեսա դառնա, պիտի իմանանք, որ զգուշանանք, որ մերիններից ընտրենք մեր ընտանիքի համար, որպեսզի մեր ընտանիքը չշեղեն, մեր բարեկամությունը, մեր ճանապարհը չշեղեն, չէ, ճանապարհ մեկի հետ, եթե ճանապարհ գնաս, ուզես չուզես իրանից ինչ-որ բաներ սովորում ես, ուրեմն պիտի հեռու մնանք նման մարդկանցից, ու պիտի աղոթենք, որ Աստված մեզ առաջնորդի, որ ճիշտ շրջապատ մեզ համար ընտրեն, ճիշտ տեղեր գնանք, ամեն տեղ չի, որ մենք կարող ենք գնանք եւ ամեն որ չի, որ մենք կարող ենք անենք, պետք է Աստու առաջնորդությամբ լինի, Սուրբ Հոգու առաջնորդությամբ, ամեն խոս չի, որ մենք կարող ենք խոսենք, պետք է զգույշ լինենք, որ ինչ ենք անում, մենք մեր կոչման համեմատ ապրենք եւ այն ժամանակ կարող ենք այդ անել, որ Աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործի, Աստված մեզ մեր ցույց տա տալիս, մեր տկարությունները, մեր մեղքերը, մեր սխալները, ամենից պատահում է, չէ, ասում են, բայ երանի ես խոսքը չենք ասել, բայ նման բան երանի չին կարելի, ներս մեր մեջ ապաշխարում են, Աստու Սուրբ Հոգին մեզ ցույց է տալիս, որ ինչ պիտի անենք, ինչ պիտի չանենք, եւ այդ մեր ուղեցույցն է, մենք մենակ չենք, նա մեր օգնականն է։ Այս ամենը հիմա այս առաջի մասը,
Ես ուզում եմ հիմա անդրադառնամ այս օրերին, այս ամենը այստեղ թողնեմ ու գնանք, ես հիմա ուրիշ խոսք եմ ուզում բացեմ, որ հետո անցնենք այս մասին։ Ես իհարկե այս օրվա մեր կյանքին ու հաղթանակներին կապ ունի, որ ուզեմ իմանանք, որ եկեղեցու առաքելությունը ինչ է այս օրերին, շատ կարևոր է, այսինքն մենք ժամանակա, որ մենք մեզնով ենք զբաղվում, մեր մեղքերով, մեր սխալներով, մեր թերություններով, բայց դրա կողքին մենք անելիք ունենք երկրի վրա։ Ինչպես որ զինվորը ինքը պետք է իր միշտ մարզական ձևով, ճիշտ ձևով, դիրքի մեջ էլ լավ մարզված լինի, պատրաստ լինի պատերազմելու համար, իր նպատակը պատերազմել է, բայց մարզանքներն անում լավ սնուն բան, որ միշտ պատրաստ լինեն։ Մենք էլ ճիշտ է, հոգևոր կյանքում մենք մեզնով պիտի զբաղվենք, ներս դեպի ներս նայենք, որ որտեղ ենք, ինչ նկարություն, ինչ մեղք ունենք, բայց իսկական եկեղեցու առաքելությունը մեր մասն ենք եկեղեցու պայքարելու համար, չէ՞, մենք զինվորներ ենք, աստու զինվորներն ենք, այդ կապակցությամբ եմ ուզում խոսեմ։ Ուզում եմ գնամ Դանիել 10-րդ գլուխ։ Ուրեմն Դանիելը աղոթում է և իր աղոթքի պատասխանն է ես։ Եվ նա ինձ ասաց, մի վախենար, ով Դանիել, որովհետև այն առաջին օրից է, որ սիրտ տվիր հասկանալու և քո անձը խոնարհեցնելու, քո աստու առաջին, քո խոսքերը լսվել են, և ես եկա քո խոսքերի համար, և պարսից թագավորության իշխանը կանգնել էր իմ դիմացը 21 օր, և ահա Միքայելը առաջին իշխաններից մեկը եկավ ինձ օգնելու, և ես մնացի այնտեղ պարսից թագավորի կշտին։ Ուրեմն Դանիելը աղոթել էր և 21 օր տևել էր մինչև իր աստու, մինչև աստվածանից իր պատասխանը հասել էր Դանիելին։ Ինչ է ուզում ասել, ասում է, որ պարսից երկրի իշխանը, ինչպես որ մենք երկրի վրա իշխաններ ունենք, երկնքում էլ այդ իշխանությունը գոյություն ունի, օրինակ պարսից իշխանությունը կամ հունաց իշխանությունը, սրանք ամբողջը աստու խոսքի մեջ կա։ Հաջորդը, որ ուզեմ կարդամ, եթե ես ասիս 6-րդ գլուխն է։ Ուրեմն եթե ասիս 6-րդ գլուխ։ Այսուհետև եղբայրներս, զորացեք Տերով և նրա զորության կարողությունով է, և աստու սպառազինություն հագեք, որ կարող լինենք սատանային նյարդներին հակառակ գնալ, որովհետև մեր պատերազմը արյունի և մարմնի հետ չէ, այլ իշխանությունների և պետությունների հետ, այս աշխարհի խավարի աշխարհակալների հետ, այն չար ոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Սրա համար աստու սպառազինություն արել, որ կարող լինեք հակառակ գնալ չարության օրումը և ամենը կատարելով հաստատ կանգնել։ Այդ հաստատ կանգնեցեք ձեր մեջքերը ճշմարտության կոտրված, արդարության զրահ հագած և ձեր ոտները կոշիկ հագած խաղաղության ավետարանի պատրաստությունովը, և ամենի վրա խաղաթի վահանն արեք, որով կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերին նետերը համուցնել, և փրկության սաղավարտն արեք, և հոգու սուրը, որ աստու խոսքն է, ամեն աղոթքով ու աղաչանքով աղոթք արեք, ամեն ժամանակ հոգով, և սրանում հսկեցեք բոլոր հարատևությամբ և աղաչանքով ամեն սուրբերի համար, և ինձ համար էր։ Ուրեմն ես իրականությունը սիրելն է, աստու խոսքն ասում է մեր պայքարը մարմնի ու արյունի դեմ չի, երկրի իշխանությունների հետ է։ Ուրեմն այդ իրականությունը, որ բաց է, մենք ոգևոր պայքար է գնում, մենք ուզենք թե չուզենք, և նրա դրսևորումն է, որ մենք կյանքում տեսնում ենք։ Այսօր մենք ասում ենք այդ չարի իշխանություն, չէ՞, ուզում ենք
մարմնացումը մենք տեսանք Հայաստանի մեջ ճարի իշխանությունը, որ ինչպես Սատանան ձեռք է գցել եւ ամբողջ հայ ժողովրդի ուժը, ուրախությունը, հույսը, ապագան եւ ամեն նեղությունը ճիշտ ինչպես նաեւ արյունակամ էր անում։ Պատկերացրեք այս Հայաստանն եւ այս ճարի իշխանությունը, որ ճանգեր գցել Հայաստանի վրա եւ ամեն ինչ գողանում էր։ Բայց ողանու 10-10-ի ասում եմ, չարը չի գալիս, մտա որ ողանակ չասնի կամ մեջտեղի ստանի։ Ես եկամ, որ դու կյանքն ունենաք եւ էլ ավելին ունենաք։ Այսօր երբ Հայաստանի վրա է չարի իշխանությունը Աստված վերցրել է։ Ամեն, ամեն։ Գլուխը եւ մարմինը ամբողջությամբ։ Եվ տեղը սեր եւ խաղաղությունը ոսում երկնքից մեր երկրի վրա։ Այն որ ոչ մի աչք չի տեսել եւ ոչ մի ական չի լսել։ Ամեն։ Ամբողջ աշխարհն է այս ասում, ըստ միայն Աստու գործ է եւ միայն Աստու գործ է, թող ոչ ոք չպարտենա վար իր գործն է։ Ամեն։ Եվ կարող եմ ասել համարձակորեն, որ ոչ միայն մեր աղոթների, շատ անցյալից, մեր հայրերը, մեր պապերը, մեր անցյալները աղոթել են այսօրվա համար եւ ուղղակի մենք այսօր տեսնում ենք, որ այդ աղոթքի նետը, որ նրանք արձակել են, այսօր հասնում է իր նպատակին։ Ամեն։ Շատ աղոթների պատասխան է այսօրվա օրը, որ մենք ապրում ենք։ Եվ այսօր մենք պարտականություն ունենք, սիրելիներս, Աստծո Սուրբ Հոգով զինվենք եւ պաշտպանենք։ Մենք Հայաստանը այս չարի իշխանություն, այս վերցրել ենք, բայց դիտում ենք Հայաստանը հայ ժողովուրդը բերել Հիսուսի արյան տակ, բարձյալի ծածկույթի տակ։ Սաղմոս 91-ն ասում, նա որ ուզեմ կարդալ, իսկականից կարդացել, շատ կարևոր է, պետք է մենք մեր աղոթներով պաշտպանենք այն, ինչ որ Աստված պարգևել է, մեր պայքարը ծնունդի վրա է, աղոթներով է, ամեն հաղթանակ իր արմատը աղոթների մեջ է։ Այսօր չենք կարող միայն ուրախանալ, դե ի՞նչ լավ, հələ տեսնենք ոնց գելի, այդպես չի լինում, ամեն բան Աստված է, Աստվածանից, եւ հիմա մենք պարտականություն ունենք որպես եկեղեցի պետք է պայքարենք, եւ մեր պայքարը մեր ծնունդերի վրա է գնում, ոչ թե այսպես կլինի, հələ տեսնեն ոնց կլինի, դες բան չկա, ամեն ինչ այո եւ ամեն է Աստվածանից, այդպես է որ խաղաղության սեր, սիրո եւ խաղաղության աղբյուրը արդեն Հայաստանում է։ Ամեն։ Եվ մենք պետք է գնահատենք, պետք է աղոթենք, պետք է աղոթենք ամբողջ հայ ժողովուրդը բերենք ծածկույթի տակ, բարձյալի ծածկույթի տակ։ Սաղմոս 91-ը կկարդանք միասին։ Բարսյալի ծածկոցի տակ գնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Եվ կասեմ Տերոջը, իմ ապավեն եւ իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ, որովհետեւ նա կփրկե քեզ որսողի որոգայից, չար ժանդամահից, նա կծածկե քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար է եւ զրա, դու չես վախենալ գիշերի զարմանքից, այն նետիցը, որ թռչում է ցերեկը։ Այս ամենը կարդալով մենք մեզ պատկերացնենք ու մեր ժողովուրդը, եւ այդ աղոթքի հոգով կարդանք այս ամենը, որպեսզի Աստված իսկապես իր խոսքը ներգործի մեր երկրի վրա, մեր ժողովրդի վրա։ Այն ժանդախտիցը, որ խավարումը շուր է գալիս, այն հարմածիցը, որ սատկեցնում է կես օրումը, հազար հոգի քո կողմիցը կընդնեն և 10,000 քո աչք կողմիցը, բայց քեզ չի մոտենալ, միայն քո աչքերով կնայես և ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր իմ հույսը, դու բարձյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնի։ Մենք մեր բարձյալին, մեր ապավենն անենք, մեզ չար բան չի հասնի։ Եվ նեղություն չի մոտենալ քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներումը, նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չգցնես, արյուզների ու իժերի վրա գնաս, արյուծի կորյուններին և վիշապին ոտով կողմանես։
որովհետև նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը, նա կկանչի դեպի ինձ եւ ես կլսեմ նրան, ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեստեմ նրան եւ փառավոր կանեմ նրան, երկայն օրերով կկշտացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան։ Այսօր մենք կարիք ունենք Աստու օգնությանը, Աստու զորությանը, Աստու փրկությանը, Աստու զորավոր ձեռքին, որ պահը ու պահպանե սեր ու խաղաղությունը, որ Հայաստան աշխարհի վրա է, հայ ժողովրդի մեջ է։ Ինչ հոգով պիտի աղոթեն։ Սաղմոս 137-ը Բաբելը, Իսրայելը, որ Բաբելոն գերիեր գնացել, իրանցից երկ ուզացին, ասում ես ինչ սրտով երգեմ, երբ որ իմ ազգը իմ ժողովուրդը գերության մեջ է, ասում ես եթե ով Բաբելոն, ով Երուսաղեմ, եթե քեզ մոռանամ, թող իմ աչքը ձեռքս ինձ մոռանա, այդ սրտով պիտի մենք աղոթենք մեր ժողովրդի համար, որ մեր երկրի համար։ Սաղմոս 137-ն էլ ուզանամ անպայման կարդալ եւ այդ հոգով աղոթենք սրցալ, այսինքն ոչ միայն մեր համար, մեր ընտանիքի, մեր կարիքների համար, պետք է ավելին վերնայենք։ Պողոսացից երրորդը ասում է, որ դուք բերինները խնդրեցեք, մենք չպետի փոքրանանք, ասես կուրջ կան, Աստու ժողովուրդը զորավոր, ասում է, ես դեզ վախի օգի չեմ տվել, ճիշտ է, պետք է բերինները աղոթենք, բերինները խնդրենք, նայենք մեր երկիրն ինչ է պահանջում եւ աղոթենք եւ հավատանք մեր աղոթքին։ Մենք քահանաներ ենք, մենք իշխաններ ենք, մենք սովորական մարդիկ չենք, մենք Հիսուսի աշակերտներն ենք, չէ՞։ Աստու որդիներն ենք, ասում ենք հայր մեր, որ երկնքում ես, մենք հայր Աստու զավակներն ենք, մնանք մեր կոչումի մեջ, սուրբ ապրենք եւ մեր աղոթքը զորավոր կլինի, ասում արդարի աղոթքը զորավոր է, մենք աշխատենք մեր վրա եւ աղոթենք մեր ժողովրդի համար, որպեսզի ամեն բան լավ լինի, որպեսզի մեր երկիրը շարունակենք, մեր Հայաստանը տեղ դառնանք, որպեսզի ոչ ոք էլ նորից չթալանի մեզ, ոչ նորից սատանան չհամարձակվի նորից գա եւ ուզենա մեզի թալանի, մեր արյունը քամի, մեր կյանքը մեզանից խլի, չէ՞։ Ուրեմն այս ամենը պահելա պետք, Աստված տալիս է, բայց մենք էլ պահելա պետք, Աստված փրկություն էլ տալիս է, բայց մենք էլ այդ մեջտեղը անելիք ունենք, չէ՞։ Ուրեմն նույնը հիմա այս մոմենտին եկեղեցու գործը շատ կարևոր է, մենք պետք է աղոթենք, աղոթենք նախ այդ մարդկանց համար, որպես այդ փոսից, որ դու սենեկե նորից նման փոսի մեր չընդնե, իրանք նույն սխալը չանեն, պետք է աղոթենք, որ Աստված իրանց պաշտպանի, ոչ թե այդ մարդիկ, օրինակ այս կամ այն, այլ այդ հույսը, այդ հավատքը, այդ սերը, այդ նորությունը, այդ հաղթանակը պիտի պաշտպանենք մենք, եւ այդ հաղթանակը Աստված ամեն մարդկանցից օգտվում է, չէ՞։ Նշանակություն չունի հավատացյալ թե անհավատ, ամեն մարդուց կարող է Աստված օգտվի, չէ՞։ Անգամ փառավոնին Աստված սիրտը խստացրել, որ իր զորությունը ցույց տա, ուրեմն այդպես ամեն չպետք է նայենք մարդկանց կամ այս սիրում են կամ այն չեն սիրում, պետք է նայենք Աստու ծրագրին մեր երկրի, մեր ժողովրդի համար, եւ այսօր մեր դերը շատ մեծ է, մենք պետք է աղոթենք այդ մարդկանց համար պաշտպանության համար եւ իմաստության համար, որ չշեղվեն Աստու ծրագրից եւ Աստու ճանապարհից, որովհետեւ որ այս մի բան չի, որ այս անհատը կամ այն հատը անհատն է որոշել, այս Աստու ծրագիրն է, եւ շատ մարդկանց աղոթների պատասխան մեր ժողովուրդը հավատացյալ ժողովուրդ է, մենք չենք կարող ասենք, որ չէ, մենք ենք մնացել, շատ մարդիկ կան այս երկրում, որ աղոթում են, եւ մենք էլ պիտի միանանք այդ աղոթներին, պիտի աղոթենք այդ մարդկանց համար եւ աղոթենք, որ Աստված մեր երկիրը բերի իր ազգույցի տակ, Աստու Հիսուսի արյան տակ, որպեսզի պաշտպանված լինենք, գերիների հոգով 137-ը հիշեք, Սաղմոս 91-ը հիշեք, կարդացեք եւ լացով, աղոթքով, ծնգի վրա մեր երկրի համար աղոթեք, մեր ժողովրդի համար աղոթենք, որովհետեւ որ Աստված չի անտեսի, ինչու, որովհետեւ մենք իրա ժողովուրդն ենք, մենք ամենք իրաքի ասում ենք, Տեր, մենք Փարոթի ոչխարներն ենք, մենք քո հոտն ենք, չէ՞, ո՞նց կարող է Տերն ասում, եթե մենք մարը, մենք ոչխարը հեռանում, ամենի թողնում, գնում այդ մեկը բերի, ուրեմն կարող եմ ասեմ, մեզանից ուրախ ավելի Տերն է ուրախ այս օրերի համար, մեր ազատության համար, այն ուրախությունը, որ մենք ապրում ենք Աստվածանից է, եթե Տերը բարիք չկա, ոչ ոք բարիք չունի, չկարծենք, որ մենք մեզանից ինչ-որ բան ունենք, էլ ինչ-որ դատամ ենք ունենք, ինչ-որ դա վերցնի մենք չունենք,
Այդքան բան, մենք պետք է նայենք այդ հասկանանք վերջապես, որ ոչ օգտով, ոչինչով չպարծենա, եթե պարծենում ենք մեր Աստծո պարծենա։ Ամեն։ Ամեն։ Այսօր շատ կարևոր է եկեղեցին Սուրբ Հոգով ավելի զորանալ։ Մենք մեզանից բան չենք ասում, Աստծո խոսքից ենք ասում, հովելի մարգարության մեջ գրված է վերջին անձրևները։ Այսօր ես մենք պետք է աղոթենք վերջին անձրևներից այս ժողովուրդն էլ բաժին ունենա։ Մենք կարիք ունենք Տեր Սուրբ Հոգուդ, աղոթենք, ծունգի գանք, մեղա գանք, մեր ժողովրդի համար ապաշխարենք անգամ, ոչ թե միայն մեր համար, անգամ մեր ժողովրդի համար ապաշխարենք, նա փողոցուն խնդրենք, եւ աղոթենք, որ Աստված իր Սուրբ Հոգին թափի մեր ժողովրդի վրա, մեր եկեղեցու վրա, մեր եկեղեցի առաքելահիմ Աստվածային եկեղեցի է, Հիսուսի անմիջական աշակերտներն են, առաքյալներն են դրեմ են եկեղեցին, եւ Աստված սիրում է մեզ, մենք ոչ մի պատճառ չունենք, որ կասկածենք, որովհետև որ Աստված սեր, Աստված ամենին սիրում է, բայց ես հավատում եմ, որ հայ ժողովուրդը հատուկ նշանակություն ունի Աստծո համար։ Դրա համար է աղոթենք, որ մեր եկեղեցին զորանա, մեր ժողովուրդը Սուրբ Հոգով լսնի, որպեսզի կարողանանք սատանային դեմ գնանք, կարողանանք հաղթանակ տանենք, կարողանանք կաննենք սատանայի դեմ, կարողանանք մեր ժողովուրդը առաջ գնա, մեր երկիրը երկիր դառնա, մեր ժառանգենք այն, ինչ որ Աստված մեր պարգևել է։ Պարգ են տալիս Աստծուն, եւ հավատում եմ, որ կտեսնենք այն, ինչ որ ոչ մի աչք չի տեսել եւ ոչ մի ականջ չի լսել։ Ամեն։ Ամեն։ Պարգ Աստծո, շնորհակալ ենք Տեր խոսքի համար, աղոթում ենք Տեր Աստված ջան, որ այս ամենը, որ խոսվեց, Տեր Աստված ջան, դու իրականություն դարձնես, դու Սուրբ Հոգովդ լսնես հայ ժողովրդին, պայքարացնես, փայլեցնես հայ առաքելական Սուրբ եկեղեցին, Տեր Աստված ջան, օրհնես հայի եւ Հայաստան աշխարհը, պահպանես մեր սահմանները, Հայաստանը, Արցախը, Տեր Աստված ջան, մեր զինվորներին ուժովացնես, ով Տեր, դու հրեշտակներ դնես մեր սահմանների վրա, Տեր Աստված ջան, թող ոչ մի թշնամի աչք չնայի, մեր ունեցվածքի վրա, ով Տեր, դու Տեր Աստված ջան, մեծ իմաստություն շնորհ պարգևիր, որ մեր կոչումի համեմատ ապրենք, օրհնում ենք քո Սուրբ անունը, փառք ենք տալիս քեզի, օրհնյալ լինես, շնորհակալ ենք Հիսուսի անունով, ամեն։